Բաց TV-ն առանձնացրել եւ ձեզ է ներկայացնում անցնող շաբաթվա ընթացքում Հայաստանում տեղի ունեցած ավտովթարները, արտակարգ իրավիճակներն ու դժբախտ պատահարները, ցավոք սրտի դրանց թիվը Հայաստանի Հանրապետությունում չի նվազել։ Անցյալ շաբաթ բացահայտվել է հերթական խուլիգանության դեպքը, ինչպես հայտնում է Գագիկ Շամշյանը ոստիկանության Արմավիրի մարզային վարչությունում, օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Թայիրով գյուղում գործող Կալիֆոռնիա գիշերային ակումբում խուլիգանություն է տեղի ունեցել։ Գիշերային ակումբում աշխատակիցները փորձել են ոստիկաններին մոլորեցնել, հայտնելով, որ ոչինչ տեղի չի ունեցել և այդ ամենը սուտ է։ Սակայն օպերների ընթացքում ժամանած ոստիկանները պարզել են, որ Փարաքար գյուղի երկու բնակիչ իրենց ընկերների հետ միասին, գտնվելով ոգելից խմիչքի ազդեցության տակ, անհարգի վիճաբանել են նշված ակումբում գտնվող անձանց հետ, խախտել հասարակական կարգը, այնուհետև նույն վարքագիծը դրսևորել ակումբից դուրս ճանապարհի երթևեկելի հատվածում։ Նրանք խափանել են ավտոմեքենաների բնականոն երթևեկություն։ Շամշյանի տեղեկություններով նրանցից մեկը Փարաքար խոշորացված համայնքի ղեկավար Դավիթ Մինասյանն է։ Ոստիկանությունը ձեռնարկում է անհրաժեշտ միջոցառումներ կասկածյալներին, ինչպես նաև կռվի մյուս մասնակիցների ինքնությունները պարզելու և նրանց հայտնաբերելու ուղղությամբ։ Նույն օրը ողբերգական դեպք է տեղի ունեցել Գեղարքունիքի մարզում։ Սևան բժշկական կենտրոնից Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության Սևանի բաժինահասանգ է ստացվել, որ մահամերձ վիճակում իրենց մոտ բուժօգնության է տեղափոխվել տղա երեխա, ով գիտակցության չկալով հիվանդանոցում մահացել է։ Դեպքի վայ ժամանած ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ մահացածը Գեղարքունիքի մարզի երկուամյա բնակիչ է, ով սնախնական տեղեկությունների հիվանդանոց է տեղափոխվել սուր շնչառական անբավարարություն ախտորոշմամբ։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զնությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել, քննիչի որոշմամբ նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Այս շաբաթ շտապօգնության ավտոմեքենայի մասնակցությամբ վրաերթ է տեղի ունեցել Երևանում։ Երևանի բնակիչ 61-ամյա տղամարդը Երևանի շտապօգնության կայանի հաշվեկշռում հաշվարված Toyota մակնիշի ավտոմեքենայով Ազատության պողոտայում վրաերթի է ենթարկել 10-ամյա երեխայի։ Ինչպես հայտնում է Գագիկ Շամշյանը, վրաերթի հետևանքով երեխան և շտապօգնության ավտոմեքենայի 16-ամյա ուղևորը մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն, իսկ մյուս ուղևորը թիվ 1 համալսարանական հիվանդանոց։ Երևանում Հրաչյա Քոչարի փողոցի թիվ 12 շենքի մոտ աղբատար ավտոմեքենան բախվել է կայանված երկու ավտոմեքենաների։ Ինչպես հայտնում է Գագիկ Շամշյանը, օպերատիվորեն ժամանել են Երևանի թիվ 5-րդ հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ։ Պարզվել է, որ դեռևս անհայտ հանգամանքներում Կամազ մակնիշի աղբատար Բեռնատարը բախվել է կայանված Նիսան Տիդա մակնիշի ավտոմեքենային, որն էլ առաջ ընթանալով բախվել է կայանված Մազդա մակնիշի ավտոմեքենային։ Վթարի հետևանքով բարեբախտաբար ուշացներ չկան։ Ժամանած հրշեջ փրկարարները իրարից առանձնացրել են Կամազ և Նիսան Տիդա մակնիշի ավտոմեքենաները, ապա հոսանքազրկել Նիսանը, փակել գազաբալոնի փականն ու սահմանազատել տարածքը։ Արդեն հայտնի են նախորդին տեղի ունեցած առեղծվածային ու ողբերգական դեպքի մանրամասները։ Արտաշատի բժշկական կենտրոնից ոստիկանության Արարատի մարզային վարչություն և ոստիկանության Արտաշատի բաժինահասանգ է ստացվել, որ շտապօգնության բժիշկների հերթապահումը կանչով մեկնել է Արարատի մարզային քնչական վարչություն, որտեղ դրսում հայտնաբերել են տղամարդուտի։ Դեպքի վայ ժամանած ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ մահացածը Արարատի մարզի գյուղերից մեկի 62-ամյա բնակիչ է։ Շամշյանի տեղեկություններով վերջինիս ձեռնաշղթայված տեղափոխել են Արարատի մարզային քնչական վարչություն, ավագ քննիչի աշխատասենյակում որոշ ժամանակ մնալուց հետո նա դուրս է եկել և մոտեցել միջանցքի պատուհանին, ապա վայրկյանական բարձրացել սեղանի վրա և շենքի 3-րդ հարկի բաց պատուհանից կամ փորձել է դիմել փախուստի կամ էլ ինքնասպանության նպատակով իրեն ցածենետել։ Համանքային ոստիկաններից մեկը փորձել է բռնել նրան, սակայն չի ստացվել։ Դեպքի փաստով Արարատի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հերթական ողբերգական դեպքն է տեղի ունեցել Երևանում։ Ոստիկանության Արաբկիրի բաժինահասանգ է ստացվել, որ Կոմիտասի պողոտա 56 շենքի փողոցային հատվածում քաղաքացի է ընկած անգիտակից վիճակում։ Դեպքի վայ ժամանած շտապօգնության բժիշկների հերթապահումը վիրավորին ծայրահեղ ծանր ախտորոշմամբ տեղափոխել են թիվ 1 համալսարանական հիվանդանոց, որտեղ սակայն նա ժամեր անց գիտակցության չկալով մահացել է։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողները պարզել են, որ մահացածը Երևանի 31-ամյա բնակիչ է։ Տեղի ունեցած ինքնասպանություն է, դժբախտ պատահարթ է, անզգուշության հետևանք դեռևս պարզ չէ։
Արարատի մարզում Հովտաշատ գյուղի Բաղրամյան փողոցում Մերսեդես եւ Opel Vectra մակնիշի ավտոմեքենաների բախման հետևանքով երկու վարորդները մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները եւ օպերատիվորեն ժամանած Մասիսի հիվանդանոցի բժիշկների հերթապահ խումբը։ Վերջիններս վիրավորներին մինչ հիվանդանոց տեղափոխելը տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել։ Դեպքի վայրում աշխատող քննիչի հասարարականով մեքենան տեղափոխվել է ոստիկանության Մասիսի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Ավելի ուշ հիվանդանոցից ահազանգ է ստացվում ոստիկանության Մասիսի բաժին, որ վիրավորներից մեկը գիտակցության չգալով մահացել է։ Եվս մեկ ողբերգական ավտովթար է տեղի ունեցել այս անգամ Տավուշի մարզում։ Իջևան Նոյեմբերյան ավտոճանապարհի 11-րդ կիլոմետրի հատվածում ճակատ-ճակատի բախվել են Mercedes Sprinter եւ Opel մակնիշի ավտոմեքենաները, ինչպես դեպքի վայրից հայտնում է Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով մեկ հոգի տեղում մահացել է։ Մահացածին, ով Opel-ի վարորդն է, ավտոմեքենայից դուրս են բերել փրկարարները, օգտագործելով հատուկ տեխնիկա։ Վթարի փաստով քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են Mercedes Sprinter-ի վարորդի եւ Opel-ի մահացած վարորդի ինքնությունը։ Մահվան ելքով վրա երթ է տեղի ունեցել Երևանում։ Երևանի 23-ամյա բնակիչը Opel Combo մակնիշի ավտոմեքենայով Տիգրան Մեծի Պողոտայում Տաշիր առևտրի կենտրոնի դիմաց վրա երթի է ենթարկել փողոցը չթույլատրելի հատվածով անցնող կին հետնյոտնի։ Ինչպես հայտնում է Գագիկ Շամշյանը, վարորդը փախուստի չի դիմել, ահազանգել է շտապ օգնություն եւ օպերատիվորեն ժամանած բժիշկների հերթապահ խումբը, վիրավորին ծայրահեղ ծանր ախտորոշմամբ տեղափոխել է բժշկական կենտրոն։ Բարեկային ծառայությունն ու քնչական բաժինը պարզում են մահացած ինքնությունը։ Քննիչի հազարարականով ավտոմեքենան տեղափոխվել է բարեկային ծառայության Երևանի գնդի պահպանվող հատուկ տարածք։ Շղթայական ավտովթար է տեղի ունեցել Երևանում։ Կարեկին Նժդեհի փողոցի թիվ 6 շենքի դիմաց բախվել են Suzuki, Kia Sorento, Chevrolet եւ Mazda մակնիշի ավտոմեքենաները։ Ինչպես հայտնում է Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով երկու հոգի տեղափոխվել են, մեկը Էրեբունի բժշկական կենտրոն, իսկ մյուսով եղել է երեխա Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիներն ու օպերատիվորեն ժամանած Երևանի թիվ 4-րդ հրշեջ փրկարարական ջոկատից մեկ մարտական հաշվարկ։ Պարզվում է վարորդների եւ վիրավորների ինքնությունը։ Կրակոցներ են հնչել Շիրակի մարզում։ Ոստիկանության Շիրակի մարզային վարչությունը հասանգ է ստացվել, որ Գյումրի քաղաքում դեպի Բուլվարային թաղամաստանող ճանապարհին Մենդելեևի 1 հասցեում կրակոցներ են հնչել։ Նշված վայրը օպերատիվորեն ժամանած պարեկներն ու ոստիկանները դեպքի վայրի զնությամբ հայտնաբերել են ինքնաձիգից արձակված մոտ 15 պարկուճներ, տաղավարի երկաթյա եւ ապակյա հատվածների վրա կրակոցի հետքեր։ Դեպքի մանրամասները քննությամբ պարզվում են։ Ամալիա Նահապետյան, Բաց TV։